բայց նաև մի փոքր էլ թվացյալ է, ես հունից շատ հեշտ դուրս եկող եմ։ Քո հարցազրույցները խոսում են այն մասին, որ բավականին համբերատար ու էմոցիոնալ կայուն եւ անհարմար իրավիճակներում քեզ կարող ես դրսևորես։ Սա թվացյալ է կյանքում, թե էմոցիոնալ անկոտրում մարդ ես։ Տվյալ պահին չեմ էմոցիոնալ, սենց անկոնտրոլ եմ, չեն կարող ինձ էմոցիոնալ ինչ որ մի ձև ճնշեն կամ եւ այլն անեն, ես սենց կլռեմ, հանգիստ կնստեմ, չեմ տրվի էմոցիաներին, բայց նաև մի փոքր էլ թվացյալ է, ես հունից շատ հեշտ դուրս եկող եմ, բայց մաքսիմումս անում եմ, որ դրան չհասնի, էլի, փորձում եմ խուսափեմ այդ վիճակներից, դրա համար հիմա աշխատում եմ, թեկուզ եւ արհեստական է լինի այդ իմ համբերատարությունը, ասես կողքից մարդիկ կնայեն, կասեն, «Ո ինչ համբերատար տղա է», բայց մեջս կմփում է։ Այսինքն, հա, կարողանում եմ անջատեմ, սենց զսպեմ, լուր լսեմ, ժպտամ, անցնի առաջ։ Այսինքն մարդկանց այն տեսակից ես, ում շատ դժվար է հունից հանել, բայց եթե հունից հանեցին, թող փախի։ Հա, սենց կկռվեմ։ Լաչառանամ։ Նորմալ է, որովհետև մարդկային համբերությունը անսահման չի ու իրոքից չի կարելի այն չարաշահել, ինչքան էլ այդ մարդը բարի լինի, ու վախեցեք բարի մարդկանցից, որովհետև ավելի ես ամաչում հենց բարին ջղայնանում։